սխալներ են անում Դուբայի ներդրողների 90%-ը։ Ընտրում են գործակալ, ով անհետանում է գործարքից հետո կամ նույն անշարժ գույքի ընկերություն։ Գնել բնականon դա դեռ ամենը չէ, հա, սա միայն սկիզբն է, բայց շատ գործակալներ հետագայում կամ կորում են կամ չեն ցանկանում օգնել շատ կարևոր հարցերում, ինչպիսին է պետական վճարումների հարցերը, բանկային հաշիվների բացման, վիզայի ձևակերպման, շատ կարևոր է վարձակալ գտնելու գործընթացը եւ ապագա ժառանգության հետ կապված հարցերում, որը ի դեպ Դուբայում շատ կարևոր է, որովհետև կամ չեն ուզում կամ պարզապես չգիտեն ինչպես։ Վերջին ամենատարածված սխալներից, որ կան ինվեստորներ, ովքեր գնում են իրենց սրտով, ոչ թե ինվեստորի գլխով։ Կուզեի այստեղ ապրել, ինձ դուր է գալիս այս թաղամասը, ես այստեղ կվարձակալեի օֆիսային տարածք։ Դուբայում դա բացարձակ չի աշխատում։ Դուբայը միջազգային քաղաք է ու այստեղ պետք է մտածել ոչ թե ցանկություններով, այլ վարձակալների ու ներդրողների պահանջարկով։ Ճիշտ ներդրումը միշտ սկսվում է այն պահին, երբ դու վստահում ես պրոֆեսիոնալի խորհրդին եւ մտածում ես բացառապես ինվեստորի հոգեբանությամբ։ Դուբայում չեն հաղթում նրանք, ովքեր առաջինն են գնել, իրականում դա միշտ հիշեք։ Հաղթում են նրանք, ովքեր ճիշտ ներդրում են կատարել։